Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168-ը շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել է Ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Միքայել Զոլյանի, շնորհակալ եմ պարոն Զոլյան, մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Զոլյան, շարունակվում են ռազմական գործողությունները Արցախի եւ Ադրբեջանի սահմանին, հակառակորդը արդեն մի քանի օր է չի դադարեցնում հարձակումը մեր սահմանների ուղությամբ, երկու կողմերն էլ ունեն իհարկե մարդկային եւ զինուժի զինտեխնիկայի կորուստներ։ Երեք արձանագրվեց մի դեպք, երբ արդեն Վարդենիսում անկախ Հայաստանի սահմանին թուրքական F-16 կործանիչը խոցեց հայկական Su-25 օթաչուն Վալերի Դանելին, զոհվել է։ Այսօր ՄԱԿ-ը անվտանգության խորհրդի հրատապնիստ գումարեց, որ ընթացքում քննարկվել է հակամարտության հարցը կողմերի միջև, մասնակիցեր 15 պետություն, եւ ինչ հայտարարություն տարածվեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամներն աջակցում են ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի ռազմական գործողություններն անմիջապես դադարեցնելու, լարվածությունը նվազեցնելու եւ անհապաղ բանակցությունների վերադառնալու վերաբերյալ հակամարտող կողմերին ուղղված կոչը։ Այս կոչը ըստ ձեզ ինչպիսին է, այն առավել չեզոք է, այն որքանով է նման եւ ինչ հատման կետեր ունի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախորդ տարածված կոչերի ու հայտարարությունների հետ, խնդրեմ։ Դե տեսեք, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ըստ էության առաջի Արցախյան պատերազմի տարիներից ի վեր չէր անդրադարձել այդ խնդիրին, այսինքն սա նորություն է, ինքնին փաստը, որ նման բարձր մակարդակով այս խնդիրը քննարկվում է։ Եվ իհարկե մեր քաղաքացիներից շատերը, ես տեսա արձագանքներ սոցիալական ցանցերում, ԶԼՄ-ներում, շատերը հիասթափված են, որ սպասում էին, որ ավելի այս հասցեական պետք է լինի, բայց ես կարծում եմ, եթե իրատես լինենք եւ հաշվի առնենք դիվանագիտական լեզվի առանձնահատկությունները, եւ եթե թարգմանենք այդ ձեր մեջ բերած կոչը դիվանագիտական լեզվից ավելի պարզ լեզվին, ես կարծում եմ, որ սա բավականին լավ հայտարարություն է, բացատրեմ թե ինչու։ Տեսեք, ամենակարևորը նա է, որ այնտեղ հղում է արվում Մինսկի խմբին, որովհետև ինչու է սա կարևոր, որովհետև Ադրբեջանի եւ Թուրքիայի ռազմավարությունը վերջին ոչ միայն օրերին, շաբաթներին եւ ամիսներին, այլեւ վերջին տարիների ընթացքում ուղղված է եղել Մինսկի խմբի գործունեությունը խափանելուն, Մինսկի խմբի, ես ասած, հեղինակությունը Մինսկի խմբին հեղինակազրկելուն, հա, եւ գործընթացը այդ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափից ինչ-որ ուրիշ տեղ տանելու, դա է եղել նպատակը, որպեսզի այդ նոր ձևաչափում օրինակ Թուրքիան ավելի մեծ ներզբաղեցնի եւ այլն եւ այլն։ Եվ անվտանգության խորհուրդը շատ հստակ ասում է, որ ոչ, սա անընդունելի է, որ Մինսկի խումբը պետք է զբաղվի Ղարաբաղյան կարգավորման գործընթացով, եւ սա իհարկե շատ կարեւոր ձերբերում է մեզ համար կամ տապալում Ադրբեջանի եւ Էրդողանի համար։ Բացի դրանից չեն հիշատակվում, այ դուք նշեցիք, հա, բանաձևերը 90-ական թվականներին։ Այո, նախորդ 4 բանաձևեր ունեն ընդունած, այո, 92-93 թվականներին։ Օրինակ մեջբերեմ, մեկում ասվում է, որ պետք է անհապաղ զորքերը հայկական կողմը դուրս բերի, մյուսում օրինակ խոսվում է, որ Ադրբեջանի կողմից սադրանքը ի պատասխան էր հայկական ուժերի կողմից Զանգելանի շրջանի Հորադիզի քաղաքի գրավման եւ այլն։ Այսպիսի ձևակերպումներ եղել են այդ հայտարարություններում, հիմա չունենք, արձանագրենք, որ ադրբեջանական կողմը տապալվել է։ Դեսեք, բանաձևերը, այո, իհարկե, ինչպես ես ասացի, ընդհանուրը այն հայտարարությունը, որ այսօր կա, դա տապալում է այդ ձևակերպումները, որոնք դուք մեջբերեցիք, ադրբեջանական կողմը շատ է սիրում ընտրողաբար մեջբերել, այսինքն նրանք ամբողջ բանաձևը չեն վերցնում, այդ բանաձևից վերցնում են մի հատված, ու այդ հատվածն էլ այնպես են մեջբերում, ինչպես իրենց ձեռնտու է։ Հիմա չեմ ուզում դրա մեջ խորանալ, այնտեղ իրականում բազմաթիվ ներփություններ կան, եւ նույնիսկ այն, ինչ որ նրանք մեջբերում են, նրանք սխալ են մեջբերում, բայց ամեն դեպքում ինքնին այդ փաստը, որ այդ բանաձևերին հղում չի կատարվում, եւս մեզ ձեռնտու է, որովհետեւ միևնույնն է, ադրբեջանական եւ թուրքական քարոշությունը վերցնելու էր, նորից սկսելու էր մեջբերել, նորից իրենց այդ սխալ եւ համատեքստից կտրված ցիտատներով, եւ սա էլ չի լինելու։ Եվ վերջապես նաեւ այն կոչը, բտում լուրնությունը դադարեցնելու եւ դատապարտումը եւս կարեւոր է, որովհետեւ ճիշտ է, այնտեղ չի ասվում հասցեական, չի ասվում, որ դա Թուրքիան եւ Ադրբեջանն են սկսել, բայց ամեն դեպքում տարածաշրջանում բոլորը գիտեն ով է սկսել, եւ ամեն դեպքում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը այնպեսի մարմին է, որ
այդ հայտարարությունը չի կարող անհետևանք մնալ։ Պարզավոր միայն այդ հայտարարությամբ պատերազմը չի կանգնի, որովհետև եթե անվտանգության խորհրդի հայտարարությունը բավարար լինել որևէ պատերազմ կանգնեցնելու համար, ապա աշխարհում պատերազմ ընդհանրապես չէր լինի, որտեղ յուրաքանչյուր պատերազմ կկանգնեցվեր նման կոչերով։ Այդպես է հայկական դիվանագիտությունը նման բանաձևը, նման ձևակերպումներն օգտագործելու և կապիտալիզացնելու այնպես, որ կարողանա վերջո հասնել վերջնական հաղթանակին։ Դեսա գործընթացը, այսինքն ըստ էության ես դիվանագիտության ուն գործընթացը դա է, այսինքն երբ որ դու ունենում ես ձևակերպումներ, որոնք կարողանում ես, մեզ ասած, այդ ձևակերպումների միջոցով առաջ տանել քո նպատակները, մասնավորապես այս դեպքում Մինսկի խմբուի շրջանակներում գործընթացի շարունակությունը մեզ համար ձեռնտու է, որովհետև պարզավոր է, ռազմական գործողությունները ավարտվելու են վաղ թե ուշ, և դրանից հետո սկսելու են նոր բանակցային գործընթացը։ Դրան նոր, հա, իմ ավարտեմ, այսինքն այդ նոր բանակցային գործընթացը բոլորին պետք չի, որ լինի ինչ-որ մի նոր ձևաչափով, որը մենք դեռ չգիտենք ինչ չլինի։ Եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից ընդունված այս բանաձևը դնենք մի կողմ առհասարակ այս օրերին, այս մի քանի օրվա ընթացքում միջազգային արձագանքներն ինչպիսին են։ Դե նախ եկեք ես մի բանից սկսեմ, որ ինչքան էլ կարևոր լինեն միջազգային արձագանքները, լինեն դա միջազգային կազմակերպությունները, լինեն այլ երկրներ, ի վերջո միջազգային արձագանքներով երբեք որևէ պատերազմ չի սկսել կամ չի կանգնեցվել, հա, կամ որևէ կողմ հաղթանակի չի հասել։ Բայց դրանք հետո օգտագործում են դիվանագիտությունը տարբեր հաշվարկներ, եւ հիմա էլ են դրանք ազդում, այսինքն միանշանակ երկի ամենակարևորը դա այն է, ինչ կատարվում է ռազմաճակատում, և հետո է, երբ որ այդ գործընթացը ավարտվում է, այդ ժամանակ է սկսում դիվանագիտության իսկական, այսպես ասած, իսկական դիվանագիտական գործընթացը, բայց ամեն դեպքում իհարկե այս ամենը կարևոր է, և ես ասեմ, որ բավական ակտիվ աշխատանք է տարվում, և մենք տեսնում ենք բավական շատ հայտարարություններ ամենատարբեր տեղերից, տարբեր երկրներից, ըստ վերջին պահին, օրինակ, հենց մինչև ձեր մոտ մտնելը, ես կարդում էի Էմանուել Մակրոնի հայտարարությունը, Ֆրանսիայի նախագահ, որը շատ, այսպես, հստակ եւ շատ հասցեական Թուրքիային դատապարտելով, նաեւ հա ես նույնիսկ մի քիչ զարմացած էի, որովհետեւ իրոք սա այն դեպքն է, ես երբ որ ասում եմ սովորաբար դիվանագիտական լեզվով շատ, ես ասած, հա որոշակի յուրօրինակ ոչ ա օգտագործում, այս դեպքում Մակրոնը նույնիսկ այդ դիվանագիտական լեզվի սահմաններից մի քիչ դուրս եկավ, եւ կարծում եմ դա հաշվարկված էր, որովհետեւ Մակրոնը դե որպես համանախագահ երկրի ոչ միայն իրականում այստեղ նախապատմություն կա, որովհետև Ֆրանսիայի եւ Թուրքիայի միջև, ես ասած, ՆԱՏՕ-ի շրջանակներում որոշակի բախում կա, որովհետև Մակրոնը եւ Ֆրանսիան վաղուց է փորձում Թուրքիային, ասես ասած, բերել կարգի բերել, կարգի հրավիրել, որովհետև այնտեղ եղել է եւ Լիբիայի հետ կապված, ասես, դիվանագիտական բախում եւ անգամ թուրքական եւ ֆրանսիական նավերի միջև ռազմանավերի միջև արճակատում է եղել, եւ ընդհանրապես Թուրքիայի այս, այսպես ասենք, ինքնագործունեությունը Ֆրանսիան բավականին շատ է քննադատել, որովհետեւ երկու երկրները ՆԱՏՕ-ի անդամ են, եւ ընդհանրապես Թուրքիան որպես ՆԱՏՕ-ի անդամ վերջին տարիներին իրեն շատ անկանխատեսելի է պահում, եւ դրա համար շատ է քննադատվում, եւ այդ քննադատության ամենավառ օրինակներից մեկը հենց Մակրոնի քննադատությունն է։ Հիմա գանք Թուրքիայի անկանխատեսելի պահվածքին, փաստորեն ինչ ունենք։ ՆԱՏՕ-ի անդամ երկիրը Թուրքիան դիվանագիտական դաշտում եւ ռազմական տեխնիկայի մատակարարման հարցում աջակցում է Ադրբեջանին։ Վերջինս էլ այն ուղում է հապկանդամ Հայաստանի դեմ, հա՞։ Արցախի դեմ, ինչու՞ չէ, նաև հայկական Հայաստանի դեմ, նաև Թուրքիան է Հայաստանի դեմ ոտնձգություններ ան։ Այստեղ այս ՀԱՊ եւ ՆԱՏՕ այս երկու խոշոր ռազմաքաղաքական կառույցներին ինչ է սպասվում, կամ մենք այդ կառույցներից ինչ արձագանք սպասենք այս դեպքում։ Եղել է արդեն որոշակի արձագանք դարձյալ հայտարարությունների տեսքով, այլ հայտարարությունների տեսեք։ Ընդհանուր առմամբ, բայց երկու կողմերի միջև հավասարություն դնող հայտարարություն էր դա, պարոն Զորյան։ Դե, տեսեք, այստեղ մի քիչ ես ուրիշ տեղից սկսեմ, հա, 90-ական թվականներին օրինակ շատ ավելի հստակ էր, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է եւ իրեն սահմանափակված է զգում եւ պաշտպանված է զգում որպես ՆԱՏՕ-ի անդամ։ Վերջին, ելի մոտավորապես մի քանի 3-4-5 տարիների ընթացքում Էրդողանի անձի եւ նրա քաղաքականության հետ կապված կա որոշակի ճեղքում ՆԱՏՕ-ի եւ Թուրքիայի միջև, այսինքն Թուրքիայի այս բոլոր գործողությունները բավական, ես ասած, սառը, եթե ոչ
ավելի ուշարտ ավելի ուժեղ բար չօգտագործենք, հա, սառը արձագանք են ստանում ՆԱՏՕ-ի կողմից, իսկ վերջի շրջանում արդեն հստակ անգամ կոնֆլիկտներ են առաջանում ՆԱՏՕ-ի անդամ երկրների եւ Թուրքիայի միջեւ։ Օրինակ Հունաստանի եւ Թուրքիայի միջեւ նորից կոնֆլիկտային իրավիճակը վերջի անգամ դա եղել է 90-ական թվականներին։ Կիպրոսը, որը Եվրամիության անդամ է, բայց ՆԱՏՕ-ի անդամ չի, կոնֆլիկտ կա Թուրքիայի հետ։ Սիրիայում իրավիճակներ են լինում երբեմն, երբ այս թուրքական, այսպես ասած, կողմից պաշտպանվող զինյալները բախվում են կամ ՆԱՏՕ-ի այլ երկրների զինվորների հետ կամ ՆԱՏՕ-ի այլ երկրների կողմից պաշտպանված զինված խմբավորումների հետ։ Օրինակ քրդերի դեպքում բոլորը գիտեն, հա, որ Սիրիայում քրդական զորամիավորումները օգտվում էին, օրինակ, ամերիկյան աջակցությունից, բայց թուրքական զորքերը նրանց վրա գրոհ էին կազմակերպում։ Այսինքն Թուրքիա ՆԱՏՕ հարաբերությունները շատ բարդ են, շատ միանշանակ, նույնիսկ եկա ասեմ, որ միանշանակ վատ են ինչ որ առումով, այսինքն որոշ փորձագետներ նույնիսկ այնքան հերո են գնում, որ ասում են, որ Թուրքիան միայն դե յուրե ՆԱՏՕ-ի անդամ է, ոչ դե ֆակտո։ Իհարկե ես այդքան հերո չէի գնա, բայց ամեն դեպքում սա լուրջ խնդիր է Թուրքիան եւ ՆԱՏՕ-ն։ Իսկ Հապկի դեպքում, Հապկի դեպքում առավելապես Ռուսաստան, հա, Հապկ ասելով հասկանում ենք, ինչ որտեղ նաեւ Ռուսաստան։ Հա, իհարկե ճիշտ եք ասում, որ Հապկի մասին խոսելով մենք նախևառաջ երկկողմանի հարաբերությունների նկատենք։ Իրականում այստեղ պետք է տարբերել դա, հա, այսինքն մեր ամենօրյա դիսկուրսում իհարկե դա տարածված է եւ նորմալ է, որ տարածված է, բայց եթե մենք խոսում ենք դիվանագիտական կամ արտաքին քաղաքական խնդիրների մասին, իհարկե այստեղ առանձին կա Հապկի ձևաչափ, կա երկկողմանի համագործակցության ձևաչափ, կա օրինակ ռազմաբազան ռուսաստանյան, հա, եւ բոլոր այս ձևաչափերը իրենց դերը խաղում են։ Եվ այդ բոլոր ձևաչափերը ունեն իրենց ներդրումը Հայաստանի անվտանգային համակարգի ձևավորման մեջ։ Այլ հարց է, որ երբ որ օրինակ հիմա Արցախի տարածքում են տեղի ունենում ռազմական գործողությունները, Հապկը ֆորմալ առումով որևէ առնչություն չունի սրա հետ։ Ինչ վերաբերում է բովանդակային խնդրին, հա, մենք այս պահին կարիք չենք տեսնում Հապկի աջակցությունը խնդրելու, որովհետև Հայաստանի զինված ուժերը իրենց բոլոր խնդիրները կատարում են։ Այլ հարց է, որ մենք նաև որևէ գործիք չենք բացառում, այսինքն կան տարբեր քաղաքական եւ ռազմական գործիքներ, այդ թվում Հապկում Հայաստանի անդամությունը, դա եւս մի գործիք է, որը կարող է եւ օգտագործվել, եթե պետք լինի։ Մենք Հապկի հետ շատ սերտ աշխատում ենք եւ եթե հարկ լինի, իհարկե ես համոզված եմ, որ այդ գործիքը եւս կօգտագործվի։ Դարձյալ Թուրքիայի մասին, տեսեք, ռազմական գործողությունների Ադրբեջանի կողմից հարձակումը սկսելու հենց առավոտյան վարչապետ Փաշինյանը ուղերձով երբ հանդես եկավ, իր խոսքում նա այսպես հատուկ շեշտադրեց Թուրքիայի դերը եւ ասաց, որ չի բացառվում, որ Թուրքիան նաեւ Հայաստանի սահմանների վրա սանցազերծի մարտական գործողություններ կամ ագրեսիվ գործողություններ։ Երեկ Փաշինյանը հարցազրույց տվեց ռուսական 60 րոպե հաղորդմանը, որի շրջանակում արձանագրեց, որ պատերազմին մասնակցում է նաև Թուրքիան, եւ միջազգային հանրությունից ասաց, որ ակնկալում ենք, որ Թուրքիային պետք է պարտադրեն առհասարակ Հարավային Կովկասից դուրս գալ, որովհետեւ նրա ռազմական ներկայությունը ինչ որտեղ նաև դա տանելու է, բերելու է ավելի մեծ էսկալացիայի։ Տեսեք, մենք ասում ենք միջազգային հանրությունից պետք է պահանջենք, որ պարտադրի Թուրքիային հեռանա, բայց Մակյան տանկության խորհրդի կոչին եթե դառնանք, այստեղ խոսք չկա Թուրքիայի մասին, եւ դա այն դեպքում, եւ Էրդողանը եւ թուրք բազմաթիվ բարձրաստիճան պաշտոնյաներ մեկ անգամ չէ որ ասելն են իրենց եղբայրական Ադրբեջանի կողքին են, հա, սա ինչպես հասկանանք, բայց ինչպես ենք պարտադրելու այդ միջազգային հանրությանը, որ Թուրքիային ասի Հարավային Կովկաս չմտնես եւ խաղեր չտաս։ Տեսեք, երբ մենք ասում ենք միջազգային հանրություն, մենք բնականաբար առաջին հերթին նկատի ունենք այն խաղացողներին, ովքեր ընդգրկված են, հա, մեր տարածաշրջանում եւ կարող են ազդել մեր տարածաշրջանի վրա, եւ դա մասնավորապես օրինակ Մինսկի խմբի համանախագահներն են, եւ Մինսկի խմբի համանախագահներին արդեն ես ասացի, հա, Էմանուել Մակրոնը շատ կոշտ հայտարարությամբ է հանդես եկել, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի խոսնակը Դմիտրի Պեսկովը հանդես է եկել եւս հայտարարությամբ, որը եւս բավականին, այսպես ասենք, եւ տարբերվում է այս հայտարարությունը նախորդ թողարված հայտարարություններից, պարոն Զոլյան, դա ինչով եք պայմանավորում։ Ես կարծում եմ հենց այն մեսիջները, որոնց մասին դուք խոսեցիք, Հայաստանի այդ մեսիջը միջազգային հանրությանը տեղ է հասել, եւ այսօր Մինսկի խմբի համանախագահ երկրները
նրանք շատ լավ հասկանում են, որ Թուրքիայի այս ակտիվությունը ըստ էության ուղղված է հենց իրենց դեմ, այսինքն ինչ նկատի ունեմ, փաստորեն Թուրքիան ուզում է իր համար ինչ-որ դեր ստեղծել Ղարաբաղյան կարգավորման գործընթացում, որը նախկինում չի եղել, եւ այդ դերը ինչի հաշվին պետք է ստեղծվի, պետք է ստեղծվի Մինսկի խմբի համանախագահների դերի հաշվին, այսինքն Թուրքիան եւ առաջին հերթին Ռուսաստանի, հա, ըստ էության Թուրքիան ուզում է հարավային Կովկասում սահմանափակել Ռուսաստանի ազդեցությունը եւ ինքը փոխարինել ինչ որ չափով Ռուսաստանին։ Բնականաբար դա Ռուսաստանին լուր չի գալու եւ ես կարծում եմ Պեսկովի այդ բավական կոշտ հայտարարությունը պետք է այդ առումով ուշադրություն դարձնի, այդեղ նաեւ նոր տար կար, որ նոր հայտարարությունը տեսա, դեռ չեմ հասցրեմ առանձին վերլուծեմ, բայց իմ առաջին տպավորությունը նա էր, որ այդեղ կա նաեւ նոր այսպիսի տար, որ ասվում է, որ Ռուսաստանի զինվորականները հետևում են գործընթացներին, եւ այստեղ պետք է հասկանալ, որ գոյություն են բազմաթիվ գործիքներ եւ քաղաքական եւ ռազմական, որոնք այնպես չի, որ սև ու սպիտակ չի, հա, որ օրինակ ինչ որ X երկիրը իր զորքերը ուղարկում է ինչ որ Y երկիր, հա, այսինքն բազմաթիվ ուրիշ գործիքներ կան, կարող են օրինակ լինել ռազմական վարժություններ, կարող են լինել ինչ որ դիվանագիտական մեսիջներ, այդ ամեն ինչը, այդ ամբողջ գործիքակազմը ես կարծում եմ, որ հիմա կսկսի օգտագործվել, եւ ամեն դեպքում ի վերջո այս ամենը հանգում է նրան, թե Հայաստանի եւ Արցախի կողմից, հա, մենք ինչ կանենք, այսինքն մեր հաջողությունները ռազմական ոլորտում նրանք կփոխեն նաեւ դիվանագիտական, ես ասած, հա, մտոլորտը ամեն ինչի շուրջ, իհարկե, որովհետեւ ըստ էության հիմա ասեմ ինչ նկատի ունեմ, հա, ըստ էության Էրդողանի եւ Ալիևի ծրագրված բլիցկրիգը, այսինքն կայսակնային պատերազմը տապալվեց, այսինքն նրան արդեն 4-րդ օրն է եւ որևէ իրական հաջողություն նրանք չեն ունեցել, բայց ունեցել են հսկայական կորուստներ եւ չնայած դրան, որ հսկայական ռեսուրսները ներդրված եղել է ամեն ինչի մեջ։ Գալով Պեսկովի հայտարարությանը, որ ռուս զինվորականները հետևում են, սա ակնարկել, որ Թուրքիա 102-րդ ռազմաբազան Գյումրիում է, հա, դե գիտեք, ես կարծում եմ ավելի լավ է, որ այդ մեկնաբանեն հենց Ռուսաստանի ներկայացուցիչները, թե սա ինչի ակնարկեր, բայց ես կարծում եմ, որ ընդհանրապես երբ Ռուսաստանը իր զինվորականների մասին որևէ հայտարարություն է անում, ապա բոլոր Ռուսաստանի հարևան երկրները կամ տարածաշրջանի բոլոր երկրները շատ ուրախadir լսում են եւ այստեղ կարծում եմ, որ որևէ մեկը ինչ որ արկածախնդրության չի ուզենա գնալ եւ կարծում եմ, որ սա միանշանակ ցույց է տալիս, որ Ռուսաստանը գիտակցում է, որ Թուրքիայի այս բուրըն գործունեությունը ուղղված է Ռուսաստանի դեմ եւ Ռուսաստանը կհակազդի այդ գործունեությունը, թե ինչ մեթոդներով կհակազդի, արդեն կարծում եմ մենք կիմանանք կամ կարող ենք իմանալ, նաեւ չենք իմանա, բայց ամեն դեպքում այդ հակազդությունը կլինի։ Պարոն Զոլյան, դուք ձեր խոսքում նշեցիք, թե ինչպիսին կլինի հետագայում բանակցությունների ընթացքը, դա ինչ որտեղ կախված է նաեւ թե ռազմական դաշտում մենք ինչ հաջողություններ կարձանագրենք։ Ի դեպ, վարչապետ Փաշինյանը երեկվա իր հեռավար կապով ունեցած հարցազրույցի ժամանակ ասաց, որ շատ դժվար է հիմա խոսել բանակցություններից, դրանց բովանդակությունից, երբ նաեւ ռազմական իրավիճակ է, այո, հասկանալի է։ Դուք բացառում եք տարբերակը, որ բանակցությունների բովանդակությունը էական փոփոխություն կրի։ Գրեթե իրոք դժվար է հիմա խոսել բանակցություններից, որովհետև նախ հենց ադրբեջանական կողմը փաստորեն հրաժարվեց բանակցություններից, այսինքն նրանք դեռևս ամիսներ առաջ սկսեցին ասել, որ բանակցությունները ոչ մի բանի չեն հանգեցնում, չնայած ուրիշ հարցը, որ ինչու չեն հանգեցնում, ինչու չեն որևէ արդյունք տալիս, որովհետև ադրբեջանական կողմը ըստ էության, հա, ինչ որ պահանջներ էր դրում միակողմանի եւ սպառնում էր ուժի կիրառմամբ, հետո չէր ստանում իր ուզածը եւ շարունակում էր ավելի շատ սպառնալ։ Դա էր, այսինքն դա բանակցություն չէ, դա ըստ էության ինչ որ շանտաժի փորձեր էին եւ այդ շանտաժի փորձերին դիմագրավելու process էր։ Իհարկե, երբ որ միշտ էլ ռազմական գործողություններին հետևում է կամ խաղաղությունը կամ զինադադարը եւ հետևում են բանակցությունները, բայց ինչ ձևաչափով կլինեն բանակցությունները, ինչպես նրանք կգնան, կախված է այն ամեն ինչից, ինչ որ այսօր տեղի անում եւ առաջին հերթին իհարկե ռազմիդաշտում, բայց նաեւ դրա շուրջ այդ դիվանագիտական այս քննարկումներուն։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ շատ կարեւոր մի բան կա, որ ի վերջո միայն մենք ենք, որ մենք որ կարող ենք խաղաղություն պարտադրել, հա, այսինքն այս իմաստով մենք ինչքան էլ աշխատենք միջազգային հանրության հետ, մեր դաշնակիցների հետ, մեր գործընկերների հետ, շատ կարևոր է հիշել, որ
միակ ուժը, որը կարող է երաշխավորել կայունություն այս տարածաշրջանում, դա Հայաստանի եւ Արցախի զինված ուժերն են։ Եվ այդպես եղել է 26 տարվա ընթացքում, այսօր մենք տեսնում ենք այդ ուժերը, հա, հենց գործողության մեջ, եւ ես համոզված եմ, որ այս ամենի ավարտից հետո էլ ավելի մեծ չափով հենց նրանք են լինելու կայունության եւ խաղաղության երաշխավորը։ Այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ թեև այս տարածաշրջանում կան խոշոր գերխաղացողներ, գերտերություններ, բայց այս պահին հայկական զինուժն է կռվում Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ։ Իհարկե միշտ էլ մենք ենք ապահովել, այսինքն եւ 90-ական թվականներին, հա, Արցախյան պատերազմի տարիներին այդ հաղթանակը տարել է հենց Հայաստանի եւ Արցախի ուժերով, ուժերով է, ուժերն են հասել այդ հաղթանակը։ Թեև շահեր ունեն գերտերությունները։ Բարո, որ գերտերությունները շահեր ունեն եւ կարող են օգնել կողմերին, հա, եւ ինչպես ես ասացի, ընդհանուր առմամբ Հայաստանի անվտանգային համակարգում շատ կարեւոր դեր ունի Ռուսաստանը եւ ՀԱՊԿ-ի հետ համագործակցությունը, հա, Մինսկի խմբի համանախագահները շատ կարեւոր, բոլորը շատ կարեւոր դեր ունեն։ Ես չեմ ուզում այդ դերը նսեմացնել, բայց վճռականը իհարկե մեր դիմադրողականությունն է եւ այստեղ միայն բանակը չի, այլ նաեւ մեր ամբողջ հասարակությունը միասնական լինելու մեր ունակությունը, անհրաժեշտ պահին, օրինակ ներքին քաղաքական բոլոր խնդիրները մի կողմ դնելու մեր ունակությունը, այնինչ մենք տեսնում ենք, եւ այդ միասնությունը, այդ համերաշխությունը ինձ համար շատ գնահատելի է եւ կարծում եմ դա նաեւ դրսից է երևում, նաեւ Էրդողանի եւ Ալիևի այս տապալման բլիցկրիգի նրանց մարտավարության տապալման պատճառներից մեկը նա է, որ իրենք սկսել էին իրենց քարոզչությանը հավատալ, հա, այսինքն իրենք այնքան էին ասել, որ այ Հայաստանը թույլ է, չգիտեմ, Հայաստանում ներքին խնդիրները այնքան խորն են, որ մարդիկ չեն կրվի եւ այլն եւ այլն եւ այլն, որ իրենք սկսել էին այդ ամենին հավատալ, առանց հասկանալու, որ Հայաստանը մի երկիր է, որը անկախ նրանից, թե ինչ ներքին խնդիրներ լինեն, միշտ արտաքին վտանգի դեպքում ժողովուրդը համախմբվում է եւ միասնական պայքարի է դուրս գալիս։ Նրանք էլ գործունեության չէին հաշվի առել եւ մենք տեսնում ենք իրենց համար ինչ հետևանքների բերել։ Գերտերությունների հետ կապված վարչապետ Փաշինյանը նշել է, որ Ռուսաստանի հետ հարաբերություններում մեր նպատակը նոր որակի եւ նոր մակարդակի հարաբերություններ կառուցելն է։ Ինչպիսին կարող է լինել այդ նոր մակարդակը, ինչպես հասկանանք։ Մեր ռազմավարական դաշնակիցն է, նրա հետ տարբեր կառույցներում ենք, ԵԱՏՄ-ը եւ այլն։ Հիմա ինչ ասել են նոր որակ։ Դե ես կարծում եմ միշտ ցանկացած ոլորտում միշտ պետք է ավելի ինձգտել, այդ թվում նաեւ ձեր դաշնակիցների հետ հարաբերություններում պետք է ավելի ինձգտել, եւ այստեղ ինձ թվում է դա վերաբերում է ամենալայն խնդիրներին, ասենք եւ ռազմական համագործակցություն, եւ մշակութային, եւ քաղաքական, եւ այլն։ Ինձ թվում է այս պահին երևի այնուամենայնիվ դրա մասին մի քիչ վաղ է խոսել, որտեղ այս պահին պետք է բոլորս կենտրոնանանք նրա վրա, ինչ տեղի ունենում ռազմաճակատում, իսկ այսպես իհարկե հեռանկարները շատ են, եւ այստեղ մեր բոլոր գործընկերների հետ միշտ էլ տեղ կա ավելի լավ աշխատելու եւ ավելի լավ շատ համագործակցելու։ Պարոն Փաշինյանի մյուս դիտարկմանը անդրադառնանք, Հայաստանը չի քննարկում Ղարաբաղյան հակամարտության գոտի միջազգային խաղապահներ մտցնելու հնարավորությունը։ Գիտենք Երևանից մի քանի հրապարակումներ եղան հիմնական ռուսական կողմից, որ գուցե նաև հարցը լուծվի այնպես, որ խաղապահներ պարտադիր հայտնվեն Արցախում։ Ըստ էության հարցը փակում է Փաշինյանը այս ձևակերպով, խաղապահներ չեն լինելու Արցախում եւ վերջ։ Դե տեսեք, ընդհանրապես խաղապահների, ես ասած, դերը միջազգային հարաբերությունների կամ միջազգային կոնֆլիկտների լուծման մեջ իրականում շատ չափազանցված է։ Այսինքն խաղապահները բազմաթիվ օրինակներ կան աշխարհի պատմության մեջ, վերջին 50 տարվա կամ ավելի, որ եղել են խաղապահներ, բայց դա ոչ միայն չի, հա, այսպես ասած, կանգնեցրել պատերազմը, այլև նույնիսկ չի կանգնեցրել ցեղասպանությունը եւ էթնիկ զտմ, օրինակ Ռուանդայի դեպքում, Բալկանյան պատերազմի ժամանակ, Բոսնիայի դեպքում եւ այլն։ Այսինքն խաղապահները չեն կարող ինքնին լինել խաղության երաշխիք։ Եվ վերջին 26 տարվա ընթացքում, ինչպես մենք ինքս առաջ խոսում էինք, հա, խաղության երաշխիքը ստեղծան եղել էին Հայաստանի եւ Արցախի զինված ուժերը։ Մյուս հակամարտություններում մեր տարածաշրջանի եւ ոչ միայն մեր տարածաշրջանի, որտեղ խաղապահներ եղել են, հա, ռազմական գործողությունը սկսել են աշուտ ավելի շուտ, օրինակ Հարավային Օսիայի դեպքում, չնայած Աբխազիայի դեպքում, այնտեղ 2008 թվականին սկսվեցին ռազմական գործողություններ, չնայած այնտեղ կային խաղապահներ, հա, եւ այդպիսի օրինակներ շատ կարելի է բերել։ Այնպես որ ես կարծում եմ, որ իրոք այս խաղապահների օրակարգը
արհեստական օրակարգ է։ Հիմնականում Ռուսաստանամերձ շրջանակներից օրակարգ է։ Ես հիմա չեմ ուզում ինչ-որ փնտրել այդ ռուսական կամ ինչ-որ արևմտյան կամ որևէ ուրիշ ինչ-որ ուղղվածություն։ Պարզապես դրսից հաճախ օրինակ փորձագետները, լրագրողները, քաղաքական գործիչները, ովքեր կարող է շատ խորը ծանոթ չեն մեր տարածաշրջանի իրողությունների հետ, իհարկե հակամարտությունների լուսման ժամանակ սովորաբար խաղապահները որոշակի դեր են ունենում, հա, դա տարածված պրակտիկա է, բայց մեր տարածաշրջանի իրողությունների հետ հենց որ ավելի մի քիչ խորը ծանոթանում ես, եւ այն փորձագետները, ովքեր ծանոթ են դրա հետ, եւ քաղաքական գործիչները, նրանք շատ լավ հասկանում են, որ այս իրավիճակում խաղապահների խնդիրը շատ բարդ է եւ կարող է ավելի շատ բարդություններ բերել, ավելի շատ հարուստ։ Ինչո՞վ կարող է բարդություն բերել, եկեք երկու տարբերակն էլ դիտարկենք։ Առաջի տարբերակը ասացիք, որ երաշխիք չէ եւ բերեցիք օրինակներ, հա։ Հա, տեսեք, օրինակ իրական բազմաթիվ ես եղել եմ, հա, դեռ մինչև քաղաքական գործունեությամբ զբաղվել եմ որպես փորձագետ, բազմաթիվ քննարկումների, բազմաթիվ քաղաքագիտական ինչ-որ, հա, գիտաժողովների, որտեղ քննարկվել են կոնֆլիկտների լուծման հարցերը եւ այդ թվում նաեւ Արցախի հետ կապված այդ խաղապահների հարցը։ Եվ միշտ երբ որ դու Միքայել առաջ ես գնում, ինչ-որ դժվարություն, օրինակ, պատկերացրեք, նաեւ Իրանը եկեք չմոռանանք, հա, Իրանը այնտեղ երկիրը, որը սահման ունի Արցախի հետ։ Հիմա ասենք թե ենթադրենք, չգիտեմ, արևմտյան որևէ երկրից, ՆԱՏՕ-ի որևէ երկրից խաղապահների ներկայությունը, օրինակ Իրանի համար ընդունելի է թե ոչ։ Սա հարց է։ Ասենք, որ երկրներն են, որոնց խաղապահների ներկայությունը ընդունելի կլինի եւ Հայաստանի, եւ Ադրբեջանի համար։ Սա հարց է։ Հա, այդ որ երկրներն են, որոնք շահագրգռված կլինեն խաղապահներ ուղարկելով այդ տարածաշրջան, հա։ Ինչ կլինի, եթե որևէ երկիր օրինակ ուղարկի խաղապահները տարածաշրջան, իսկ վաղը այդ երկրում քաղաքական ինչ-որ փոփոխություններ լինեն եւ նրանք որոշեն ալևս չմասնակցել։ Դե այս ոչ ընթացքում, երբ խոսվել է խաղապահների տեղակայման մասին, միանգամից այսպես տրվել է ռուսաստանյանը, ռուս խաղապահներ, այդ ռուսի սապոկ ասվածը։ Դե տեսեք, ռուսաստանի խաղապահներն էլ աչքով, ասենք Մինսկի խմբի մյուս համանախագահները այդ լուսման հետ, ասենք, համերաշխեն, հա, արդյոք Ռուսաստանը նույն այս պահին պատրաստ է այդ խաղապահների խնդրին։ Այսինքն բազմաթիվ խնդիրներ են առաջանում եւ երբ որ սկսում ես այդ խնդիրները կոնկրետ դիտարկել, հա, այսպես տեսականորեն կարող է թվա, որ հա, ինչ պատգաղապար է, բայց երբ որ կոնկրետ նայում ես քարտեզին, նայում ես իրավիճակին, ապա պարզ է դառնում, որ այստեղ խաղապահների տեղակայումը միայն ավելի կբարդացնի ամեն ինչ եւ ես կարծում եմ, որ նաև այս ամեն ինչի արդյունքում, ինչ որ այսօր տեղի ունենանում, հետ երբ որ սա ինչը ավարտվի եւ որոշակի բյուրեղացում տեղ ունենա իրավիճակի, այլ ավելի ակնհայտ կդառնա, որ ընդհանրապես խաղապահների խնդիրը այստեղ չկա։ Իդեպ նույն հերոստա հաղորդմանը հարցազրույց էր տվել նաև Ադրբեջանի նախագահը եւ նա նշել էր, որ վարչապետ Փաշինյանը Սորոսի դրածոն է եւ այլն, երկու տարի է եկել է իշխանության եւ այլն, նախ Սորոսականներ, Սորոսի դրածո, այս Ադրբեջանի ղեկավարի նման ձևակերպումներն ու էին ուղված, նշեմ, որ վարչապետ Փաշինյանը արդեն պատասխանել է, ասել է, որ ՀՀ կառավարությունում ոչ թե սորոսականներ են, այլ փաշինյանականներ, բայց ակնհայտ է, չէ, որ Ալիևը ռուսական մեծ սփռում ունեցող հաղորդմանը տալիս է հարցազրույց եւ նման ձևակերպումներ է անում, դա հենց այնպես չէ, դա ինչ որ մեկին ուղվածերում էր ուղվածս ձեզ։ Դե գիտեք, ընդհանրապես Ադրբեջանի իշխանությունները եւ մասնավորապես Ալիևի վարչակարգը, նրանք ցանկացած քարոզչական, այսպես ասած, տեխնոլոգիա օգտագործում են եւ տվյալ դեպքում ես կարծում եմ, որ արդեն Ալիևը նաեւ չգիտեր ինչ ասեր եւ այդ, այսպես ասած, փաստարկը բերեց, որը, ինչ ասեմ, ինձ համար դա ցույց է տալիս, որ ուղղակի իրոք Ալիևի վարչակարգը հավատում է իր իսկ, ես ասած, քաղաքական միֆերին, հա, այսինքն շատ կարևոր է, երբ որ դու ինչ-որ քարոզչական օրակարգ ես ստեղծում, չսկսես ինքը դրան հավատալ։ Եվ կարծում եմ, այն ինչ-որ այսօր տեղի անանում, ցույց է տալիս, որ իրոք Ալիևը սկսել էր հավատալ, որ հա, այո, գիտեմ, հաղափոխությունը Հայաստանում ինչ-որ սորոսականներ էին արել եւ այլն եւ այլն, եւ բավական է մի քիչ թեթևակից ինչ-որ ճնշում գործադրել եւ ամեն ինչ կփլուզվի։ Եվ կարծում եմ, այս ամեն ինչի ընթացքում հենց Ալիևի վարչակարգը եւ ինչպես ես ասացի, եւս մեկ անգամ հնարություն ունեցավ համոզվելու, որ ամբողջ Հայաստանի եւ Արցախի հասարակությունը միասնական է, համերաշխի եւ միասնաբար դիմագրավելու է հակառակորդի ցանկացած ոտնձգությանը, եւ նաեւ կարծում եմ, որ այս ամեն ինչը կօգնի նաեւ Հայաստանում այդ կեղծ օրակարգը փակել, որովհետեւ
հեղափոխությունից ի վեր այդ սորոսականության կեղծ օրակարգը ես կարծում եմ շատ է խանգարում, որ մենք Հայաստանում անդրադառնանք իրական խնդիրներին, հա, եւ այժմ երբ որ տեսնում ենք, որ սա Ալիևի բառապաշարն է եւ Ալիևի քարոզչական տեխնոլոգիաներն են, կարծում եմ, որ Հայաստանում որևէ իրեն հարգող քաղաքական գործիչ կամ լրագրող առլևս այդ դիսկուրսների մեջ չի մտնի։ Եվ վերջում կուզեմ անդրադառնալ 13 կուսակցությունների 3 տարածած հայտարարությանը, վերջիններս կոչով դիմել են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի իշխանություններին Հայաստանի եւ Արցախի միջև ռազմաքաղաքական դաշինք ստորագրելու խնդրանքով։ Վարչապետ Փաշինյանը հաստատել է, ասել է, որ այո, օրակարգում կա ինչպես Արցախի ճանաչումը, այնպես էլ նման ռազմաքաղաքական դաշինքի ստորագրման հարցը, եթե շատ ընդհանուր տանք հարցի պատասխանը, նման ռազմաքաղաքական դաշինքի ստեղծումը եւ Արցախի ճանաչումը ինչ կտա Հայաստանին եւ ինչից կզրկի թշնամուն։ Իրականում շատ ճիշտ հարցադրում եք անում եւ այդ հարցի պատասխանը իրականում, այսպես, հա, պատրաստի պատասխան այս պահին չկա, որովհետեւ եթե լիներ այս հարցի պատասխանը, ապա արդեն որոշումը ընդունված կլիներ։ Իրականում այդ հարցի պատասխանը չկա, ոչ թե որովհետեւ չենք մտածել այդ հարցի շուրջ, այլ որովհետեւ այդ հարցի պատասխանը կախված է բազմաթիվ հանգամանքներից եւ այդ հանգամանքները ամեն ժամ փոխվում են։ Բայց դրանով հանդերձ ես կարող եմ ասել, որ ինչպես դուք մեջ բերեցիք, հա, որևէ տարբերակ չի բացառում, այսինքն բոլոր տարբերակները սեղանին են, եւ ճանաչման տարբերակը, եւ ռազմաքաղաքական դաշինքի տարբերակը կարող է նաեւ այդ խնդիրը այս պահին ինչ-որ գործողություններ այս ուղությամբ չձեռնարկվեն, այսինքն այդ տարբերակն էլ կա։ Ըստ էության բոլոր տարբերակներն էլ քննարկվում են ելնելով նրանից, թե որն է առավել արդյունավետ Հայաստանի եւ Արցախի շահերի տեսակետից։ Որևէ սահմանափակում չկա, այսինքն մենք որևէ մեկից կամ որևէ բանից չենք վախենում, որ ինչ-որ մի ձեռներկություն, ինչ-որ մի բան չձեռնարկենք, որ ինչ-որ մեկից վախենանք, նման բան բացառված է։ Բայց միևնույն ժամանակ ցանկացած մեր գործողություն պետք է ոչ թե հիմնվի էմոցիաների վրա կամ ինչ-որ ներքաղաքական գործոնների վրա, այլ պետք է միակ չափանիշը նայ, արդյոք դա նպաստավոր է, արդյոք դա օգնում է առաջ տանել Հայաստանի եւ Արցախի շահերը, եւ բոլոր գործոնները հաշվի առնելով կընդունվի որոշում, թե նրա մասին անել դա, թե չանել, ինչպես նաեւ նրա մասին, թե եթե անել, ապա երբ։ Իսկ ունեք ժամկետներ, ձեր օրակարգում քննարկվում են մոտավոր ժամկետներ, հա, երբ կտրվի այս հարցի պատասխանը։ Դե գիտեք, ես որտեղ հիմա դարձել է օրակարգի շատ քննարկվող հարցը։ Գիտեք, ես կարծում եմ, որ իրականում լավ է, որ այս հարցը հասարակության ներսում քննարկվում է, որովհետև դա նաև դրսի համար կարևոր է, որ դիվանագիտական շրջանակներով մենք ասում ենք, տեսեք, Հայաստանում կա պահանջ որնա ճանաչելու Արցախի անկախությունը, եւ դա իհարկե դրական է, բայց մյուս կողմ միաժամանակ ես կարծում եմ, որ վերջնական որոշումը պետք է ոչ թե այդ քննարկումներով պայմանավորվի, այլ այդ պահի հրամայականով։ Այդ քննարկումները շատ կարեւոր են, բայց այդ քննարկումները նաեւ պետք է հասկանանք, որ նոր չեն սկսվել, այսինքն եւ ես ուզում եմ հավաստիացնել, որ կառավարության ներսում, հա, իշխանության տարբեր ճյուղերի ներսում այդ քննարկումները հիմա էլ են ընթանում, եւ այնպես չի, որ երեք են սկսել, որովհետեւ այն ինչ տեղի ունեցավ մի քանի օր առաջ, դա կանխատեսելի էր։ Այսինքն գուցե մենք հա պարզ էր, որ ի վերջո դեպի դա է գնում գործընթացը, եւ իհարկե մենք նաեւ քննարկում ենք, թե ինչ անել, եթե այդպիսի գործընթաց սկսվի, արդյոք պետք է ճանաչում լինի, թե պետք է ռազմաքաղաքական դաշինք լինի, եւ այդ նախապատրաստված տարբերակներ կան։ Պարզապես պետք է տեսնենք ինչպիսի իրավիճակ է, եւ այդ իրավիճակից ելնելով ընտրենք ամենաարդյունավետ տարբերակը։ Շնորհակալ եմ, պարոն Զոլյան, մեր հրավերն ընդունելու եւ մեր հարցերին պատասխանելու համար։ Խաղաղություն ամենակարևորը եւ հաղթանակ բոլորիս։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում ես զրուցում եի ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Միքայել Զոլյանի հետ։ Ցտեսություն։ We'll be right back.